Մի քանի հարցեր եմ ուզում բարձրացնենք այսօր, երեխեք ջան։ Ու որոշումներ կայացնենք, ու այդ որոշումներով շարժենք առաջ։ Ինչի համար եք եկել դուք ստեղ։ Ով ինչ կա ասի։ Սովորելու։ Եկել եմ, որ սովորեմ, նախ շատ բան կիմանամ այստեղ ու նոր շրջապատ, լավ ընկերներ, լավ ժամանակ անցկացնելու համար։ Хорошо, ով էլ ինչի համար է եկել։ Հետաքրքիր միջավայր, նոր ընկերներ ու նորություններ առումով։ Կան ընկերներ, որոնք ծխում են։ Եթե կան ծխողներ, կան։ Ես ծխող եմ։ Վագը ծխող է։ Եթե կան ընկերներ, որոնք ծխող են, ասում եմ, որ ծխող են։ Ես ասում եմ ինչ են կանում ծխողները։ Պարզ է։ Կան ծխողներ։ Չկան։ Գիշերը ոչ մեկի դռները կողպեքով չեն փակվում։ Փակել չկա։ Ձեր բոլորի սենյակներում տեղադրված են անվտանգության համակարգի կամերաներ, որոնք մոնիտորի վրա երևում են։ Չէ, կատակ է անում։ Առաջ։ Հիմա փոքր մենք դասադուլ Մենակ զուգարանում ա դա։ Միայն բաղնիք զուգարանում ա դա։ Հիմա անվտանգ տեղ է։ Հիմա ընդհանուր մի քանի հարց է։ Մենք ունենք որոշակի կարգեր հիմնական, որոնք որ ֆիքսված են այստեղ։ Կետ առաջին. ազատ ժամանակն անցկացնել միայն ճամբարի տարածքում։ Միմիայն։ Իսկ կլինի, ոչ, չի լինի։ Ոչ մի պարագայում ճամբարի տարածքից դուրս գալ չի կարելի։ Պարզ է։ Կարիք կա, համեցեք, դիմեք, ըստ դրա որոշեք ինչա պետք անել։ Կա թիմով գնանք, բոլորով ճամբարի տարածքից դուրս, ինչ-որ մեկի հետ կռիվ ղալմաղալ անենք, ջարդենք, փշրենք, չկա։ Երկու հոգով։ Այս մարդը պիտի իմանա։ Այս մարդու անունը Արտակ է։ Դուք դիմելու եք իրեն ոչ թե պարոն Արտակ, Արտակ Ժիրայրիչ, պարոն Մուշեղյան, դիմելու եք Արտակ ջան։ Պարզ է։ Պարզ է։ Всё, կամ Արտակ։ Այդքան։ Երկրորդ։ Վարժանքներին եւ այլ միջոցառումներին ներկայանալ ժամանակին։ Եթե գրված է, որ 11:00 կա այսինչ գործը, դուք չեք կարող լինել 11:01 րոպե։ Ճաշան մուտքը տեղի ունենում սնունդ ընդունելու համար։ Ելքը սնունդը վերջացնելուց հետո։ Хорошо։ Հարց եմ ուզում ձեզ տամ սննդի հետ կապված։ Կան ընկերներ արդյոք ձեզ մեջ, ձեր մեջ, որոնք կենդանական սնունդ չեն ուտում։ Եթե կան, ասենք, որ կարողանանք համապատասխան ճշգրտումներ անել մենյուի մեջ և կարողանանք ազատ օգտվել։ Կան ընկերներ, որոնք սոխ չեն ուտում։ Բոլոր ճաշերը միայն սոխով են։ Այն ընկերները, ովքեր սոխ չեն ուտում, իրանց համար առանց սոխ։ Բայց նույն կաթսա է։ Բայց նույն կաթսա։ Իրար նման են ուղղակի այդ կաթսաները։ Մեկը սոխով, մեկը առանց սոխ։ Хорошо։ Շատ լավ։ Հաջորդը։ Դռների վրա կպցված է օրակարգը, այսօրվա ու վաղվա, թե մենք ինչեր ենք անելու։ Այ այսօր մենք խոսեցինք ճամբարի կարգի մասին։ Մենք ճաշելու ենք ու ճաշելուց հետո անցնելու ենք հաջորդ քայլերին, օրակարգային ու ծանոթություն այսինչ էս։ Երբ որ դուք կլինեք ճաշել, մենք ձեզ կծանոթացնենք ճաշարանին նաև ճամբարի մյուս անձնակազմին, ովքեր որ ապահովելու են մեր այստեղ գոյակցությունը։ Նրանք ձեր նման դեռահասներ են, մի մասը, որոնք կամավորական աշխատանք են հիմա կատարում, ապահովելու ձեր գործողությունը։ Ոչինչով դուք իրարից տարբեր չեք։ Պարզ է։ Պարզ է։ Դուք արդյոք զանգահարել եք ձեր տուն, խոսել եք, որ հասել եք, թե չեք հասել։ Այո։ Այն ընկերները, ովքեր որ չեն զանգահարել, ես խնդրում եմ զանգահարել։ Եթե ձեզ մոտ հեռախոս չկա, համեցեք իմ հեռախոսը համարով և զանգահարեք, ասեք, որ հասել եք, բարով, խերով, ապահով։ Հեռախոսները այսօր, եթե դուք վերջացրել եք, մենք կհավաքենք հեռախոսները արդեն, բայց դուք էլի հնարավորություն կունենաք հեռախոսային կապ ունենալու ժամը 19:00-ից 29:00 ձեր ընտանիքների տների հետ։ Այն ձևով, որ իրանք կզանգեն այս հեռախոսահամարին կամ այս հեռախոսի վրա կզանգահարեն, իրանք գիտեն համարները տեղեկատվի մեջ գրված են։ Եվ ինֆորմացիա կունեն ձեզանից, կարիքի դեպքում նաև դուք իրենց հետ կխոսեք, եթե կլինի, բայց մինչ այդ մենք կհավաքենք։ Այդտեղից մուտք չկա ճաշարան։ Օգնեցեք ու հետ դարձեք։ Բայց մի հոգի ճողոպրեց։ Այդպես շատ բարի։